Ողջույն, սիրելիներս։ Այսօր միասին կգործենք այս նախշը, որը նախատեսված է ամառային եւ գարնանային բլուզների համար։ Այս տարի շատ նորաձև են նման գործվածքներով բլուզներ։ Բավականին գեղեցիկ է։ Նախշը բաղկացած է 7 օղակից եւ 6 շարք բարձրությունից։ Եթե պետք է գործեք ուղիղ դետալ, այստեղ գումարում եք եւս 1 օղակ, անկյունները որպեսի լինեն նույնը։ Նայեք ինչ գեղեցիկ է։ Ես այստեղ հավաքել եմ 17 օղակ, 14-ը 2 նախշի համար, 2 անկյունների եւ 1-ը սիմետրիայի համար։ Առաջին շարքը դա դեռ նախշը չի, բայց պետք է անպայման դա գործեք։ Առաջինը հանում եք անկյունին։ Գործում եք 1 ուղիղ 6 թարս 2 3 4 5 6 կրկին 1 ուղիղ 6 թարս 1 2 3 4 5 6 եւ վերջին, սա մեր 1 ավելացրածն է սիմետրիայի համար, 1 ուղիղ։ Եվ վերջինը ինչպես միշտ թարս։ Հիմա գործում ենք արդեն մեր նախշը։ Առաջինը հանում ենք, գործում ենք 1 թարս, թելենք վերցնում, այս 3-ը պետք է հիմա շրջենք, որ նայի դեպի ձախ։ Առաջինը հանում ենք, այս 2-ը միասին ներքևից գործում ենք ուղիղ, եւ այս հանածը վրայով անցկացնում ենք։ Հիմա այս 3-ը պետք է նայեն դեպի աջ։ Փոխում ենք դիրքերը, ներսից 2-ը միասին գործում ենք ուղիղ, հետ ենք վերադարձնում եւ սա անցկացնում ենք վրայով։ Ահա, սա նայում է դեպի այս կողմ, սա այս կողմ, թելենք վերցնում, 1 թարս, կրկին թելենք վերցնում եւ նույն գործողությունն անում։ Առաջինը հանում ենք, 2-ը միասին տակից գործում ենք ուղիղ եւ մեր հանած օղակը անցկացնում ենք վրայով։ Եվ սա շրջում ենք այս մյուս 3-ը, 2-ը միասին գործում ենք ուղիղ, տեղափոխում ենք եւ անցկացնում ենք վրայով։ Ահա, թելենք վերցնում, թարս եւ արդեն վերջինը։ Նայեք, իրանք պետք է նայեն։ Սա այս շարքը միայն գործում եք ամեն 6 շարք հետո։ Հիմա թարս շարքում գործում ենք այնպես, ինչպես որ երևում են ուղիղ, թել վերցրածները թարս, այս 3-ը միասին թարս, ուղիղ,
մարս և ուղեղ, վերջին է ինչպես միշտ թարս։ Մեր նախշի երորդ շարքը։ Մեկ թարս, ուղեղ, թելենք վերցնում, այս երկու ուղեղները միշտ գործում ենք ուղեղ, մեկ, երկու ուղեղ, թելենք վերցնում, մեկ ուղեղ, մեկ թարս, մեկ ուղեղ, թելենք վերցնում, մեկ, երկու ուղեղ, թելենք վերցնում, ուղեղ, թարս և վերջինը ինչպես միշտ թարս։ Թարս 30-ում գործում ենք այնպես, ինչպես որ կա։ Ուղեղ, թարս, թելերը անպայման թարս։ Պետք է լինի 1 ուղիղ, 6 թարս։ Սա նախշի 4-որդ շարքն է։ Մեկ ուղիղ և թարս։ Այս շարքում մեր 5-որդ շարքն է։ Հանում ենք առաջինը և գործում այնպես, ինչպես որ կա։ Ուղիղը ուղիղ, թարսը թարս։ Այսինքն այս շարքում պետք է լինի 1 թարս, 6 ուղիղ։ Միայն առաջին շարքն է մի քիչ բարդ, եթե սովորեք արդեն, հետո հետագայում ինքն իրան արդեն բավականին հեշտ է դառնում։ Եվ թարս կողմում մեր 6-րդ շարքը, 1 ուղիղ, ինչպես գործում ենք այնպես, ինչպես որ կա։ Բրկին, 1 ուղիղ, 6 թարս։ 1 ուղիղ և 6 թարս։ Եվ սիմետրիայի համար մեր վերջինը և արդեն սա թարս։ Այսքանով ավարտվում է մեր առաջին շարքը, առաջին նախշի 6 շարքը։ Հիմա պետք է սկսենք առաջին շարքից, եվս մեկ շարքել միասին գործենք այս բարձ շարքը, առաջինը հանում ենք, գործում ենք 1 թարս, թելենք վերցնում, առաջինը հանում ենք, երկուսը միասին գործում ուղիղ և հանածը անցկացնում վրայով, սա հոխում ենք դիրքերը, երկուսը միասին գործում ենք, ետ ենք բերում և երորդը անցկացնում ենք իրենց վրայով։ Թելենք վերցնում, թարս, թելենք վերցնում, առաջինը հանում ենք, երկուսը միասին ուղիղ, երորդը տեղափոխում ենք իրենց վրայով, և հաջորդ երեքատը երկուսը հանում ենք, տեղափոխում, գործում ուղիղ և նախորդը անցկացնում վրայով։ Կրկին թել, թարս ենք գործում և վերջինը ինչպես միշտ թարս։ Բավականին հետաքրքիր նախշ է և թեկուս, եթե գործեք բլուզ,
այս դիմացի հատվածը այդպես անեք կամ դիմացի հատվածը ուղիղ անեք, կողքերը այսպես գեղեցիկ կլինի շատ։ Արդեն դիզայնը թողնում եմ ձեզ, բավականին շատ դիզայներ կարող եք անել այս նախշով, առավել եւս որ այս տարի շատ նորաձև են նման նախշերը։ Այս շարքում մենք գործում ենք այնպես, ինչպես որ կա։ Արդեն չգործենք, սա բավական է։ Կարծում եմ երևում է արդեն նախշը։ Որ մի քիչ բարձրանաք, արդեն այսպես պետք է լինի։ Բավականին ինքը ձգվում է, ինչքան ձգվում է, այնքան ավելի է անցքերը լայնանում եւ ավելի է գեղեցկանում։ Այսպես։ Այսօր այսքանը, կհանդիպենք նոր տեսանյութերի ժամանակ։ Իրենք դեռ էլի շատ են։ Այսօր այսքանը, բակա։